Քրեական վարույթը նախաձեռնվել է դահլիճում ներկա 18 արցախցի նկատմամբ, բացառապես այն պատճառով, որ վերջիններս ունեցել են քաղաքական հայացքներ եւ դրանք փորձել են արտահայտել խաղաղ անհնազանդության ակցիաների եւ ոչ բռնի պայքարի կանոններով։ Քրեական վարույթը նախաձեռնվել է, որպեսզի ապօրինի գործիքակազմով խոչընդոտ հանդիսանա Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիների համար իրենց սահմանադրությամբ երաշխավորված իրավունքների իրացման ճանապարհին։ Քրեական վարույթը նախաձեռնվել է ի թիվս մյուսների, նաև Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու արքեպիսկոպոս Գերաշնորհ Տեր Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի նկատմամբ։ Այս դահլիճում, այս դահլիճից դուրս, մեր հասարակության շրջանակներում կասկած չի մնացել, որ այս քրեական հետապնդումը ապօրինի է, հիմնված է կեղծ ապացույցների վրա, չի հետապնդում քրեադատավարական նպատակ։ Այս գործը ունի, համաձայն Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի 18-րդ հոդվածի, այլ քողարկված նպատակ։ Քողարկված նպատակը քաղաքական շարժառիթն է՝ խոչընդոտելու բոլոր այն մարդկանց, ովքեր կարող են իրենց արդար ձայնը բարձրացնել այս կամ այն հարցի վերաբերյալ, ընդ որում կարևորագույն հարցերի վերաբերյալ։ Դա հայ ժողովրդի արժանապատվությունն է, առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանությունն է։ Քրեական վարույթը նախաձեռնվել է այն ժամանակահատվածում, երբ որ հետագայում արդեն տեսանք եւ հասկացանք, նախապատրաստվում էր, կազմակերպվում էր Հայ Առաքելական եկեղեցու դեմ այն արշավը, որի ականատեսն ենք դարձել այսօր, եւ այս գործը հարուցելու ստորագրությունը դրած քննիչը, այնուհետև մեղադրանքները հաստատած դատախազները իրենք են սկսել այս ողջ գործընթացը եւ իրենք, եթե չասեմ ամբողջությամբ, մեծ բաժնով պատասխանատու են բոլոր այն գործողությունների դեմ, որ այսօր ապօրինաբար տեղի ունենում Հայ Առաքելական եկեղեցու նկատմամբ։ Շարժառիթը եղել է ինչպես քաղաքական գործընթացներից վստահորտից մեկուսացումը, այնպես էլ շարժառիթը եղել է Հայ Առաքելական եկեղեցու ներսում կշիռ ունեցող հոգևորականի մեկուսացումը, որպեսզի դյուրին դարձվի այս արշավը եկեղեցու նկատմամբ։ Կա մեկ լուծում այս իրավիճակում ճիշտ գտնվելու համար։ Վստահորդից նկատմամբ խափանման միջոց չպետք է ընտրված լինի։ Քանի որ ի սկզբանե այս հետապնդումը եղել է ապօրինի, նշված է շարժառիթներով, խափանման միջոցը չունի որևէ իրավական հիմք, այն պետք է գոյություն չունենա։ Դուք ունեք հնարավորություն դատավարության այս փուլում, որոշակի սահմանափակ հնարավորություն, չէ՞, կատարել գործողություններ ձեր լիազորություններից ելնող, որով մասնակի որոշ չափով կարող եք մեղմել բոլոր ապօրինությունները, որոնք սկիզբ են առել նախ 2025 թվականի մարտի 18-ին քրեական վարույթի նախաձեռնումով, ապա եւ հունիսի 25-ին անձանց ձերբակալություններով, այնուհետև մեղադրանքների առաջադրումով։ Դա բավականին դժվար որոշում է հաշվի առնելով մեր իրողությունները այսօրվա, բայց դա միակ ճիշտ որոշումն է։ Ցանկացած այլ տեսակի որոշում շարունակում է եւ ապօրինաբար խախտել իմ վստահորդի իրավունքները եւ շարունակում է բաց թողնել այն դաշտը, որի պայմաններում իրավապահ եւ դատական համակարգը պատրաստ է իրավաբանության ցանկացած աղճատման ոտնահարման, եթե դա պահանջում է քաղաքական շահը։ Ուստի դուք կարող եք դերակատարություն ունենալ ինչպես վստահորդիս իրավունքների պաշտպանության հարցում, այնպես էլ առհասարակ այդ արգելակը սխմեք դատական համակարգի այս աստիճանի գահավիժումը կանգնեցնելու ուղղությամբ։ Դրա համար դուք ունեք բավարար իրավական հիմքեր։ Հիմա արդեն անդրադառնանք այն հարցերին, ինչը ենթադրվում է խափանման միջոցի հարցի քննարկման բուն ընթացքին։ Հանրային մեղադրողները ինչպես առաջին դատական նիստին, այնպես էլ հաջորդիվ հայտարարություններ կատարեցին, ընդհանրական արտահայտություններ, առանց գործի որևէ տվյալի վրա հղում կատարելու, առանց պատշաճ մեղադրանքի, առանց խափանման միջոցի հիմքերի որևէ ռեալ պարզաբանման։ Նշվեց, որ Վերաքննիչ դատարանը էականորեն նվազ է համարել եւ իր դատական ակտում այլևս չի կիրառել այդ հիմքը, թողնելով միայն գործի միջամտելու հարցը, բայց իրականում այդ խնդրին ես շատ չեմ ուզում անդրադառնալ, որովհետև բազմիցս անդրադարձել ենք, ես ընդամենը առանձին պնդումներ եմ անելու, որի վերաբերյալ պատասխան եւ պատճառաբանությունները ակնկալելու եմ տեսնել ձեր դատական ակտում։ Նախ պետք է անդրադառնանք կալանքի պայմաններին։ Ինչպես այս գործով առաջին օրը մեղադրանք առաջադրելու պահից եւ այդ փաստաթուղթը ձեր ձեռքի տակ կա, մենք բարձրաձայնել ենք հարցեր քննիչին, որ այս մեղադրանքը պարզ չի եւ պարզաբանման կարիք ունի, այնպես էլ գործի քննության 6 ամիսների ընթացքում այդ պարզաբանումները չենք ստացել, ինչպես մեղադրանքի կողմից, այնպես էլ հրապարակային հայտարարություններ կատարող նախաքննական մարմնի կողմից, եւ համոզմունք ունեմ, որ մենք այդ պարզաբանումները չենք էլ կարող ստանալ, ոչ թե նրա համար, որ մենք այդ ունակությունը չունենք, այլ որ պարզաբանում տվողներ այդ ունակությունը չունեն, ակնհայտ ապօրինի լղոզված մեղադրանքում որևէ իրավական տարր մատնանշելու։ Անդրադառնալով խափանման միջոցի պայմաններից, մեղադրանքի առկայություն։ Վճռաբեկ դատարանը, Մարդու իրավունքների եվրոպական դատարանը բազմաթիվ նախադեպերով, չթվարկեմ, ձեր ձեռքի տակ եղած վարույթների նյութերում, մեր բողոքներում բազմաթիվ նշումներ կան այդ դատական ակտերի, ներկայացրել է, որ անձին ներկայացված մեղադրանքը պետք է լինի հստակ, պարզաբանված։ Սա կարևոր է նաև հետագայում, որ անդրադառնանք հիմքերին, նաև այդ տեսանկյունից։ Ինչի, որովհետև 18 անձի վերաբերյալ մեղադրանքը ունի բացարձակապես նույն տեքստը։ Ընդամենը յուրաքանչյուրին հանձնված փաստաթղթում մքեցված է իր անունը։ Այդպիսի պայմաններում պնդում հնչեց, որ օրինակ մեղադրանքի կողմը գտնում է կամ դատարանը նախկինում գտել է, որ իմ վստահորդը ունի առանցքային եւ առանձնակի դերակատարում։ Երբ որ այդ մեղադրանքների շարադրանքը նույնն է, մենք ոնց ենք կարող վերհանենք որևէ մեկի որևէ տեսակի դերակատարումը այս հարցում։ Այսինքն դրա տակ ոչ փաստական հիմք կա, ոչ իրավական փաստաթուղթ կա։ Ընդամենը զգայական հայտարարություն է։ Որտեղ մեղադրանքի տեքստի մեջ գոնե առնվազն պետք է նշում պարունակի, որ այսինքն անձը ունեցել է էական դերակատարում, էլ չասեմ դասական առումով քրեական իրավունքին բնորոշ կարգավիճակների տրոհումը, կազմակերպիչ, դրդիչ, օժանդակող եւ այլն։ Մեղադրանքի պարզաբանված չլինելու պարագայում եւ ձևակերպումների անորոշության պարագայում դատարանը չի կարող գնահատել, ոչ թե նրա համար, որ այս փուլում առհասարակ չի կարող, այլ բովանդակորեն չի կարող գնահատել որևէ արարքի առկայություն եւ դրա հիմնավոր կասկածի առկայություն։ Որտեղ եթե նկարագրված չի անձի ենթադրյալ արարքների օբյեկտիվ կողմի, հա, գործողությունների կամ անգործության որևէ նկարագիր, դատարանը չի կարող համեմատական անցկացնել գործում առկա փաստերի, նյութերի, ապացույցների հետ, որպեսզի հասկանա ողջամտորեն կարող է դա տեղի ունեցած լինել, թե ոչ։ Դեռ առաջին հարցը դրում է՝ ինչ է տեղի ունեցել, որ մի հատ էլ հասկանանք դա ապացուցվում է, թե ոչ։ Մեր բազում հարցադրումներին, հարցապնդումներին եւ մեղադրանքի վերաբերյալ եւ ապացույցների անհատականացման վերաբերյալ նախորդ դատական նիստերին էլ ականատես եղանք, որ մեղադրանքի կողմը որևէ տարանջատում չկատարեց եւ իրենց միջնորդության մեջ առնվազն որևէ ապացույց չեն մատնանշել, որով ասեն, այս ապացույցով հաստատվում է Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի մեղսագրվող արարքների, հանցակազմերի այսինչ հատկանիշի առկայություն։ Այսինքն ձեր ձեռքի տակ չկա որևէ ապացույց, որով ըստ մեղադրանքի կողմի անհատականանում է իմ վստահորդի կողմից որևէ արարքի կատարում, չեմ խոսում հանցանքի առկայության մասին։ Անդրադառնալով խափանման միջոցի այլ պայմանին, համաձայն վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումներին, որոնք թեև կայացվել են նախորդ քրեական դատավարության օրենսգրքի նկատմամբ, բայց ամբողջությամբ կիրառելի են նաև գործող օրենսդրական կարգավորումներին։ Ճիշտ քրեաիրավական որակում։ Երբ որ մենք ընթերցում ենք այն գործողությունները, որոնք վերագրված են անորոշ անձանց խմբի եւ անորոշ գործողություններ, որևէ պարագայում այդ բոլոր գործողությունները իրականում գոյություն ունեցած լինելու պարագայում, ապացուցված լինելու պարագայում, որևէ աղերս չեն կարող ունենալ այն հոդվածի հետ, որը ընտրվել է։ Իսկ ընտրվել է երկու հոդված. ահաբեկչության նախապատրաստություն եւ իշխանության զավթում։ Ինչի են ընտրվել այս հոդվածները, դրա պատասխանն էլ է պարզ եղել, որ ամեն մեկը, այլ կերպ չարտահայտվեմ դատական նիստերի դահլիճում, իր պարտքը համարի այս գործի վերաբերյալ որևէ արտահայտություն կատարել։ Քննչական կոմիտեն կոնտեքստից կտրված խմբագրական աշխատանքներ կատարի փորձելով եւ այս դահլիճում ներկա անձանց եւ նրանց հետ որևէ կերպ փոխկապակցված եւ չփոխկապակցված ընդհանրապես կապ չունեցող անձանց, քաղաքական գործիչների, հանրային հասարակական գործունեություն իրականացնող անձանց վերագրի Հայաստանի Հանրապետությունում ահաբեկչության պլանավորում, այնուհետև դա թարգմանեն անգլերենով, ընդունեն դեսպանների, կոմունիկացնեն այդ ամեն ինչը, պնդեն, որ Հայաստանի Հանրապետությունում ինչ-որ մութ ուժեր պլանավորում էին կատարել ահաբեկչական ակտ։ Մինչդեռ իրականում այս գործընթացը, նախկինում էլ ենք արտահայտել սրա մասին, բացահայտ անարգանք է ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ միջազգային քրեական իրավահարաբերություններում ահաբեկչության դեմ պայքարի նկատմամբ, որովհետև բազմաթիվ մասնագետներ, իրավապահ մարմնի աշխատակիցներ օրն ի բուն քրտնաջան աշխատանք են կատարում իրական ահաբեկչություններ կանխելու համար, բայց մի խումբ մարդիկ որոշել են, որ այդ բավականին ծանր մեղադրանքը, հանցագործությունը եւ այդ բոլոր պայքարած մարդկանց անձանց աշխատանքը պետք է ջուրը նետեն եւ այդ ծանր մեղադրանքը քաղաքական շարժառիթներով փաթեթավորեն եւ փորձեն կրցնեն մարդկանց, ովքեր որևէ առնչություն չեն ունեցել նման գործողությունների հետ։ Նույնը վերաբերվում է իշխանության զավթման հանցակազմին։ Ես ակնկալում եմ, որ դուք դատական ակտում երկու այս պայմաններին անդրադառնալու եք։ Նախ, եթե բավարարում եք դատախազների խնդրանքը, խափանման միջոց եք որոշում կիրառել, անդրադառնում եք, թե արդյոք առկա է պարզաբանված մեղադրանք, որտեղ մեզ այսօր, առ այսօր ոչ մեկ չի պարզաբանել, եւ էլի մատնանշեմ, Բագրատ Սրբազանի հարցաքննության արձանագրության մեջ առկա է մեր հայտարարությունը, որ մեզ այ այս կոնկրետ հարցերի պատասխանները տվեք։ Դա չի տրվել ոչ քննչական սենյակում, ոչ Մասիս Մելքոնյան ից Մնացական Մարտիրոսյան զույգի դատական նիստերի դահլիճում, ոչ էլ այս դատական նիստերի դահլիճում հանրային մեղադրողների կողմից։ Եթե կարիք կլինի, չնայած ձեր ձեռքի տակ կա, այդ հարցադրումներն է կարող են բարձրաձայնել, թե ինչ հարցեր ենք տալիս քննիչին։ Եվ այո, ակնկալում եմ, որ ձեր դատական ակտում անդրադառնալու եք եւ առնվազն հիմնավորեք, որ առկա է համաձայն վճռաբեկ դատանի նախադեպերի եւ եվրոպական դատանի նախադեպերի հաստատած ստանդարտների առկա է որոշակի մեղադրանք։ Սա առաջին։ Երկրորդը, որ այդ մեղադրանքում շարադրված գործողությունների, իրադարձությունների նկարագիրը համապատասխանում է այն քրեաիրավական գնահատականին, որի հիման վրա մեղադրանքը առաջադրվել կոնկրետ հոդվածներով։ Սա նույնպես դատանի պարտականությունն է, այդ թվում այս փուլում, որովհետև եւ օրենքը եւ նախադեպային իրավունքը որևէ տարանջատում չի դնում այս երկու պայմանների առումով։ Հիմնավոր կասկածին կանդրադառնանք, դրա վերաբերյալ մի քիչ խառը դատական պրակտիկա ունենք։ Իսկ այս երկու պայմանների առկայությունը մշտապես պետք է մատնանշված լինեն դատական ակտերում, եթե այդպիսի դատական ակտերը որոշ այդպիսի դատական ակտերով որոշվում է որևէ անձի ազատություն սահմանափակել։ Անդրադառնալով հիմնավոր կասկածին, մենք ունենք դատական պրակտիկա եւ շատ հաճախ դրան հղում է կատարվում, որ այս փուլում դատարանը չի կարող հիմնավոր կասկածի հարցի անդրադառնալ։ Մինչդեռ, եթե նախկինում նման դիրքորոշում կայացվել է գուցե բարի նպատակներով, այսօր այդ հնացած պրակտիկան ծառայեցվում է ի չարս, փորձելով բոլոր ապօրինի քրեական վարույթներում պաշտպանության կողմին զրկեն բովանդակային հարցի քննարկման հնարավորությունից։ Այսինքն ինչ է ստացվում։ Մենք առաջադրել ենք մեղադրանք, որը կարող է լինել բացահայտ ապօրինի։ Այդ մեղադրանքի հիմքում վկայակոչել ենք փաստեր, առաջադրել ենք ծանր հոդվածով մեղադրանք, ինքնին սա բավարար է, որպեսզի անձը մտահոգություններ ունենա, որ կարող է ծանր հոդվածով դատվի, հետևաբար որևէ բովանդակային քննարկում չի կարող լինել, և պետք է պաշտպանության կողմը լռի, որևէ առարկություն չներկայացնի, մինչև այդ գործի ամբողջական քննությունը կավարտվի։ Հարգելի դատարան, տենց չի կարող լինել։ Առնվազն որոշակի ողջամիտ շեմով դատարանը այս հարցի քննարկումը իրականացնելիս պարտավոր է անդրադառնալ հիմնավոր կասկածի առկայությանը։ Եվ եթե որոշակի տրամաբանական շեմ դրա համար սահմանելու լինենք, առնվազն այդ շեմը չպետք է նվազ լինի, քան նախաքննության վերջի փուլում հիմնավոր կասկածի հիմքում ընկած նյութերի բովանդակությունը։ Որովհետև ինչ է ստացվում։ Նախաքննության փուլում քննիչը գործից ֆիլտրված, խեղաթուրված տվյալները, այդ թվում այն հայտնի կեղծված ապացույցը, բերում ներկայացնում է կալանքի հարց քննարկող դատարանում։ Մի կողմ թողնեմ, որ այդ դատարանը ինքը ինքնուրույն կարող էր այդ հարցին անդրադառնալ, բայց ամեն դեպքում հիմա հարցի քննարկողը դուք եք։ Եվ ստացվում է, որ ապօրինի ապացույցով անձին նախաքննության փուլում կալանավորեցին, իսկ դատարանը գործի ըստ էության քննարկման ընթացքում ասում է, ես չեմ կարող անդրադառնալ հիմնավոր կասկածին։ Նույնիսկ այն պարագայում, երբ որ առերևույթ ակնհայտ է այն պրոբլեմը, որը դրված է այս գործի հիմքում։ Հետևաբար մենք պետք է ներկայացնենք այդ հանգամանքները և դատարանը նույնիսկ առկա պրակտիկայի պայմաններում ծանրակշիռ փաստարկներով հիմնավորի, թե ինչի է անհրաժեշտություն առաջացել այս փուլում լսելու, քննարկելու հիմնավոր կասկածի հարցը։ Ընդ որում, առաջարկս է ոչ թե ամբողջ ծավալով մենք անդրադառնանք և անհարկի ծանրաբեռնենք պրոցեսը, այլ հիմք վերցնենք այն բոլոր տվյալները, որոնք եղել են նախաքննական վերջին կալանքի հիմքում, և հասկանանք, արդյոք դրանից հետո, երբ որ գործի նյութերը տրամադրվել են պաշտպանության կողմին, պաշտպանության կողմը ձեռք է բերել և գործի նյութերում կարող է մատնացույց անել տվյալներ, որոնցով հերքվում է նախնական քննության ընթացքում կալանք տվող դատարանին ներկայացված տեղեկատվության իսկությունը։ Օրինակ բերեմ, հա, և քննչական կոմիտեն էր դրա վրա հղում կատարում և նույնիսկ ԱԺ ամբիոնից էր դրա մասին հնչում։ Ըստ քննչական կոմիտեի հրապարակային հայտարարությունների, ներկա անձինք կամ նրանց մի մասը, ինչ եմ ասում, ինչ չեմ կոնկրետացնում, որովհետև էլի անդրադառնանք, որ մեղադրանքները բացարձակ անհատականացված չեն և լղոզված տեքստով են շարադրված։ Կատարվել է պնդում, որ պլանավորում են վառել խոտի տուկեր։ Սա առանձին վերցրած կարող է քննարկման առարկա դառնալ, հաշվի առնելով, որ դա ինքնին հանցագործություն չի, կարող է ինչ-որ առումով դիտվել վարչական իրավախախտում, բայց եթե նայենք միջազգային պրակտիկան, խաղաղ հավաքների իրացման հաճախակի օգտագործվող ատրիբուտներից է։ Խոտի տուկեր վառվել են Ֆրանսիայի մայրաքաղաքի սրտում, տարբեր պիրոտեխնիկա օգտագործվել է հարևան Վրաստանում ցույցերի ընթացքում, և քանի դեռ հա, պիրոտեխնիկան նաև, հա, եթե անդրադառնանք ծխերին, նաև օգտագործվել է Ազգային ժողովի ներսում որպես բողոքի ակցիա 2018 թվականին։ Վերադառնալով, քննչական կոմիտեն այդ հայտարարությունը կատարում է։ Դրա վերաբերյալ նյութեր դրվել է առաջին կալանքի հիմքում։ Հետագայում, երբ որ ստացել ենք գործի նյութերը, ինչ ենք տեսել այդ գործի նյութերում, որ այդ խոսակցությունը, որը օրինակ վերագրվում է Բագրատ Սրբազանին, այստեղ էլ վերապահում անենք այդ ձայնագրությունների նույնականացմանը, վերագրվում է Բագրատ Սրբազանին ըստ քննչականի։ Դրան հաջորդող 2-3 օր հետո ձայնագրության մեջ, էլի իրենց կողմից արձանագրված, էլի Բագրատ Սրբազանին վերագրվող տեքստում, կատարվում է հայտարարություն, որ չէ, քննարկել ենք, սա չենք անելու։ Առաջին ատյանի դատարանին այս տվյալը ներկայացված չի եղել։ նախաքննության ընթացքում։ Արդյոք եթե այս տվյալը բարեխղճորեն քննիչի կողմից ներկայացված լիներ, դատական ակտը ունենալու էր այդ տեսքը։ Ես խիստ կասկածում եմ։ Բայց ապօրինաբար թաքցնելով մեղադրանքը հերքող տվյալները, ֆիլտրված սելեկտիվ ձևով ներկայացնելով առանձին հատվածներ, ինչ որ առումով դատարանի քննիչը համոզել է, որ այս տվյալները կարող են իրողություն լինել։ Նույն տանջված գնդակահարության ձայնագրությունը։ Նախաքննության ընթացքում դա ներկայացվում է եւ դրվում է խափանման միջոցի հիմքում, այն բովանդակությամբ, ինչը քննիչը եւ ԱԱԾ-ի աշխատակիցը նպատակահարմար են գտել արձանագրել։ Ընդ որում արձանագրությունները կազմվել են այնպես, որպեսզի հանկարծ կասկած չմնա, որ այնտեղ կարող է ինչ-որ հատված բաց թողնված լինել, չեն օգտագործել որևէ լեզվաբանական կամ իրավական տեխնիկայի կանոններ, որպեսզի ցույց տան, որ այս հատվածը առանձնացված է եւ ամբողջական բովանդակություն չի պարունակում։ Այդ եղանակով մոլորեցնելով դատարանը։ Իմիջիայլոց ասեմ, որ դրա վերաբերյալ ապացույց կեղծելու եւ կեղծ ապացույց օգտագործելու վերաբերյալ արդեն երևի մեկ ամիս կլինի հաղորդում ենք ներկայացրել գլխավոր դատախազություն, որևէ պատասխան դեռ չենք ստացել։ Չսպասելով այդ պատասխանին, նաև մեկ շաբաթ առաջ հակակոռուպցիոն կոմիտեում հաղորդում ներկայացրել հանցագործության մասին, թեև պատասխանը պետք է ստանայի 24 ժամ անց, բայց էլի որևէ պատասխան չեմ ստացել։ Առաջին ատյանի նախաքննական փուլում առաջի ատյանի խափանման միջոցի որոշումից հետո մեր ստացված նյութերով մենք պարզեցինք, որ այդ տվյալները կեղծված են։ Հիմա ինչ է ստացվում։ Դատարանը սկզբից որոշել է անձին կալանավորել կեղծ տեղեկատվության հիման վրա, բայց մենք հիմա չկարողանանք այդ հարցը բարձրացնել դատարանի առաջ եւ ասել, որ կոնկրետ այս ապացույցին պետք է ուշադրություն դարձնել հիմնավոր կասկածի հարցը գնահատելիս։ Շատ են քննարկվում եւ այս մասին մենք նախկինում շատ առարկություններ չենք ներկայացրել, սպասելով համապատասխան դատավարական փուլին, քննարկվում են ազդիկներով մեքենայի անիվներ ծակելու, այդ կերպ ինչ-որ երթևեկություն խոչընդոտելու հնարավորություն։ Էլի վարույթ իրականացնող մարմնի կողմից դատանից թաքցվել է դրան հաջորդող օրերի խոսակցություն, որտեղ մարդիկ քննարկում են, որ նույնիսկ մեքենայի ակ առանց ծակելու չեն իջեցնելու, չեն օդը հանելու, որպեսզի խցանում առաջանա։ Այս տվյալը ինքը հուշում է, որ մարդիկ պատրաստ չեն նույնիսկ այդպիսի սենց ձևակերպեմ, հա, փոքր չարաճճիություն անել, բայց այն նախորդ տվյալը, որ պատրաստում են ինչ-որ բան անել, ընդ որում ոչ մի բան էլ չի հայտնաբերվել, դրված է եղել նախաքննական փուլում կալանքի հիմքում։ Հիմա այս տվյալները արդյոք պետք է գնահատման արժանանան որպես հիմնավոր կասկածի հաստատում, թե ոչ։ Ձեր նախորդ դատական ակտերում արձանագրել եք, որ դատարանը չի անդրադառնում այս փուլում հիմնավոր կասկածին, միևնույն ժամանակ համարելով հիմնավոր կասկածը առկա։ Հիմա կամ դատարանը ընդհանրապես չի հաստատել հիմնավոր կասկածը, կամ տրամաբանությունը հանգում է նրան, որ դատարանը ի գիտություն է ընդունել վերջին անգամ մինչև դատարան ուղարկվելը դատանի կողմից հաստատված հիմնավոր կասկածի առկայությունը։ Հիմա մենք ասում ենք, որ այդ փաթեթը, որ եղել է այն ժամանակ, ունի թերություններ։ Ընդ որում այդ թերությունները ոչ թե ապացույցների տարբեր մեկնաբանությունների տիրույթում են, այլ մի դեպքում ապացույցի կեղծիքի վերաբերյալ է, մյուս դեպքում դատարանին ապատեղեկատվություն ներկայացնելու վերաբերյալ է, երրորդ դեպքում հաջորդ օրերին հերքվող տեղեկատվության վերաբերյալ է։ Հիմա մենք այդ տվյալները պետք է քննարկենք պատվարժան դատարան, թե ոչ։ Եթե դուք չեք քննարկում, ստացվում է, որ իմանալով, որ այդպիսի տվյալներ առկա են, դուք թողում եք, որպեսզի ապօրինի ազատազրկումը անձի շարունակական լինի։ Եվ բնականաբար ձեր կողմից այդ հարցն էլ չքննարկվելու պարագայում վերադաս ատյանները նույնպես այդ հարցին առանձնապես չեն անդրադառնում։ Այս պարագայում պատվարժան դատարան առաջնահերթ է Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ երաշխավորված ազատության իրավունքի համար տրված դատական բոլոր երաշխիքների կիրառումը։ Մեր օրենքը հստակ նախատեսում է. խափանման միջոց կիրառելիս պետք է քննարկվեն բոլոր պարտադիր պայմանները, պետք է քննարկվեն հիմքերը։ Երկու պայման արդեն ասացի, ես ակնկալում եմ, որ դատարանը այդ ակտով պատճառաբանի։ Երրորդ պայմանը հիմնավոր կասկած է։ Ես ակնկալում եմ, որ դատարանը անդրադառնա, եթե անհրաժեշտություն կա, մենք կարող ենք զննել թվարկածս երեք ապացույցները, որոնք հերքում են նախնական քննության փուլում դատարան ներկայացված տվյալները, եւ գնահատման առարկա դարձնենք դա։ Դատարանի ձեռքի տակ կա մեղադրողները ունը, ես բովանդակությունը հրապարակեցի։ Դրա հետազոտման լրացուցիչ անհրաժեշտություն չեմ տեսնում։ Եթե բովանդակության վերաբերյալ առարկություններ կան, կլսեմ, կարձագանքեմ։ Այս բոլոր հիմքերի պայմաններում մեղադրանքի կողմը շարունակաբար եւ կրկին ստանդարտ նախադասություններով, ձևակերպումներով պնդում է, որ առկա է վարույթին խոչընդոտելու հնարավորություն։ Բառացի մեջ բերեմ, բավարար հիմքեր կան պարտականությունների, չէ, ներողություն, սա բառացին չէր, սա իմ միտքն էր, պարտականությունների չկատարման համար։ Ո՞րն է այդ բավարար հիմքը, բացի ենթադրական տեսական դատողությունը։ Ինչ է տեղի ունեցել մինչև այսօր, որ հանրային մեղադրողներին կամ դատարանին կարող են հիմք տա պնդելու, որ որևէ, չասեմ նույնիսկ ոչ իրավաչափ, ոչ արդար միջամտություն կարող է լինի, որտեղ մենք խոսում ենք Բագրատ Սրբազանի մասին։ Մենք չենք խոսում իրավունք, օրենք խախտելու, չխախտելու մասին։ Մենք խոսում ենք բարոյականության բարձր ստանդարտ ունեցող մարդու մասին։ Եվ բնականաբար պետք է հիմքերը նույնպես անդրադարձ կատարվի ըստ բովանդակության։ Որևէ պատճառաբանություն մեղադրանքի կողմից չի ներկայացվել, թե ինչու այս կամ այն հիմքը առկա։ Գործի որևէ փաստական տվյալի հղում չի կատարվել։ Գործը դատարան մտնելու պահից մինչև այսօր վարքագծի որևէ թերացման հղում չի կատարվել։ Եվ տևական ժամանակահատվածում գործի քննության պարագայում, երբ որ նաև ժամանակին էլ որոշակիորեն մեղմվել է խափանման միջոցի սահմանափակումը, նաև ավելացել է շփումը, անսահմանափակ շփումը բոլոր հնարավոր անձանց հետ, կրկին այս հիմքերը նույնպես նվազել են։ Իմ վստահորդը հստակ դիրքորոշում ունի, որ չի ակնկալում կալանքը փոխարինել տնային կալանքով, որովհետև մենք պնդում ենք, որ սա ակնհայտ անհիմն ազատազրկում է, և սրա այլընտրանքը կարող է լինել բացառապես ազատության վերականգնումը ամբողջ ծավալով։ Դրա մասին վստահորդս ելույթով առանձին անդրադարձ կկատարի։ Հիմքերին նաև կրկին անդրադառնալիս, էլի պետք է մատնանշեմ, որ վերաքննիչ դատարանի դատական ակտը գնահատման աստիճանի բարձր չի համարել, գնահատման արժանի աստիճանի բարձր չի գնահատել նորարար կատարելու ռիսկը համարելով այդպիսի տվյալների բացակայություն։ Նաև դուք էլ ձեր նախորդ դատական ակտում և վերաքննիչ դատարանը վերանայման արդյունքում արձանագրել է, որ սույն գործով մեղադրանքները հիմնված են առավելապես օբյեկտիվության հատկանիշ ունեցող ապացույցներով։ Սա էլ շատ պայմանական արտահայտություն է, որտեղ այդ առավելապես օբյեկտիվ ապացույցները տեսել ենք ինչ եղանակով են կեղծվել։ Բայց ամենայն դեպս դրանք ձայնագրություններ են, որոշակի տեսանյութեր են, խուզարկություններ են եւ այլն, որոնց վրա բնականաբար բացի իրավապահ մարմինների աշխատակիցներից այս դատարանում ներկա որևէ անձ չի կարող այլևս ազդեցություն ունենալ։ Ով էլ ժամանակին այդ ազդեցությունը կարող էր ունենալ, արդեն ունեցել ավարտել։ Ուստի այս պարագայում խիստ տեսական դատողություն է գործի նկատմամբ ոչ իրավաչափ ազդեցության ռիսկը։ Դե բնականաբար բացակայելու ռիսկի հարցը մենք վարույթից թաքնվելու ռիսկի հարցը վաղուց ենք սպառել, դեռ անգամ կարիք չեմ տենում այս հարցին անդրադառնալ։ Այլընտրանքային խափանման միջոցների հարց չեմ քննարկում, նախորդ դատական նիստերին քննարկել ենք, այդ հնարավորությունը առկա է եղել, դատարանը կարող է նախկինում անդրադառնալ եւ լիազորությունների տիրույթում հիմա էլ սահմանափակված չի, դե ասում ենք, տնային կալանքի Բագրատ Սրբազանը չի գնալու, երակ չի վճարելու, էլեկտրոնային հսկողության սարք չի կրելու։ Անդրադառնալով այսօրվա ոչ իրավական, ոչ օրինական, ոչ բարոյական իրավիճակին, որ ստեղծված է Հայաստանի Հանրապետությունում, հատկապես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու սպասավորների նկատմամբ վարույթներում։ Ինչպես ասացի, դուք հնարավորություն ունեք այս պահին մասնակի մեղմելու այդ խախտումները։ Մի առիթով ձեզ քննարկել ենք նախկինում, բայց այս դատական գործով առաջին անգամ պետք է արտահայտեմ այս միտքը, որ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ այս բոլոր ոտնձգությունները միասնական դիտավորության մաս են կազմում։ Սրանք անհատական վերցված գործեր չեն, սրանք տարբեր անձանց, պաշտոնատար անձանց, ոչ պաշտոնատար անձանց, միմյանց գործողություններ լրացնելով, խոչընդոտներ հաղթահարելով, ինտելեկտուալ օժանդակություն ցույց տալով, քարոզչություն իրականացնելով, մարդկանց անտեղի ձերբարտելով, ապացույցներ կեղծելով, իրար գործողություններ լրացնելով մեկ հանցավոր շղթայի դրսևորում է։ Եւ պետք է նշեմ, որ առկա է հավանականություն եւ ոչ նվազ հավանականություն, որ առաջիկայում ու ոչ հեռավոր ապագայում Հայաստանի Հանրապետությունում հարուցվելու է քրեական վարույթ պետական դավաճանության հանցակազմի հատկանիշներով, որտեղ բոլոր այն պաշտոնատար անձինք, ովքեր մասնակից են դարձել հայ առաքելական եկեղեցու նկատմամբ այս ոտնձգություններին, առանձնահատուկ դերակատարություն պետք է ունենան։